Այս գիշեր Բավրայի Մաքսատանը բացահայտվել է 25-ան խոշոր դեպք, որում ներգրավված են մաքսային ծառայության մի շարք աշխատողներ։ Այսինքն, այդ մարդիկ ապրանքներ են ներկրել կամ աջակցել են ներկրելու ապրանքներ առանց որևէ մաքսային ձևակերպման, այսինքն մեքենաները եկել ուղակի անցել են մաքսային սահմանով։ Այստեղ իմ ռեակցիան նորից նույնն է։ Ես զարմանում եմ այդ մարդկանց և նրանց տրամաբանության վրա, որտեղ տպավորություն է, թե այդ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում հեռուստացույց չեն դիտում, սոցիալական ցանցերին չեն հետևում, լուրերին ընդհանրապես չեն հետևում։ Եթե որևէ մեկին թվում է, թե մենք այստեղ հրապարակային տեսախցիկների առաջ մի բան խոսում ենք, իսկ աշխատասենյակներում անում ենք բոլորովին ուրիշ բան, այդ մարդիկ ուղղակի չարաչար սխալվում են, և ուզում եմ կրկնել, որ մենք անխուսափելիորեն կոռուպցիան արմատախիլ ենք անելու Հայաստանի Հանրապետությունից։ Եվ մեր այս կամքին թող որևէ մեկը չկասկածի, բոլոր նրանք, ովքեր կկասկածեն, կարծում եմ կճաշակեն այդ կասկածների ամենադառը պատողները։